Davidi viciagit asem vor yerek yerekoan enk tesel yev viciaka barelavuma gnalov depi lave parkasu kartsumem votkere ktrelu vtanga arten hetevume aisinken pahpanvi votkere yev huysun enk vor ambochchov ink verakanvik khali Եվ շարունակի աշխատել հենց մեր հետ դիրքերում հաղորդաշար։ Միջադեպերը անարգելք մտնելու մասին ասեմ, որ մենք այնպիսի հակառակորդի հետ գործ ունենք, որ անարգելք մտնելու մասին խոսք լինել անգամ չի կարող։ Ինչու՞, որովհետև եթե արդեն զգուշացված Կարմիր խաչի առաքելության մեքենաների վրա են գրակում, երբ որ երկ կողմանի պայմանավորվածություն կա, որ պետք է Կարմիր խաչ մեքենան մտնի տարածք, որ պետք է լինի գոնե զինադատար, միևնույն է, նրանք կրակում են այդ մեքենայի վրա, ուղղակի նույն Կարմիր խաչը, որ հետ է գնում, որ փոխանակ պարզ ու շիտակ ասեն ինչ կատարվեց, ասում են, որ կոչ են կանում կողմերին չկրակել, երբ որ իրենց մեքենայի վրա կրակում է հակառակորդ։ Ինչ վերաբերում է գիտեմ, որ մամուլում շատ է քննարկվել, որ վրաները պրեսա գրված լինի եւ այլն։ Անցած շաբաթ մենք նույն իրավիճակում հայտնվեցինք, Փարքասու անցած շաբաթ վիրավորներ չունեցան, քաղաքացիական մեքենայի մեր Հայաստանի Հանրապետության սահմանների ներսում, մեր տարածքներում մեքենայով գնալուց կրկին մեր իհարկե մոտ էինք դիրքերին, կրկին մեր մեքենայի վրա կրակեցին, այս անգամ ուղղակի չդիպչեց։ Ես չեմ կարծում, որ հակառակորդը որևէ կանոններ, ինքը միշտ եղել է ուխտադրուժ եւ երբեք ոչ մի կանոնների չի հետևել։ Կրակում է, երբ ուզում է, չի կրակում, երբ չի ուզում, այսինքն հիմնականում չի կրակում, երբ որ արդեն ճնշում ենք։ Այդ ժամանակին, որ գրվել է, հա, այդ պրեսան, որ վրաներս գրված են, ես իհարկե հորդորում եմ։ Դեսել եմ դուք պրեսայով, ես նկատել եմ, նաև եղել են նկարներ, որ պրեսայով եք գրել։ Հա, բայց այդ ժամանակ ավելի մեքենան սպիտակ էր, ավելի շատ էին նկատում ու ավելի շատ էին կրակում, եւ մենք որոշեցինք, որ պետք է մեքենան քողարկված լինի, եւ ասեմ ձեզ, հենց մեր քողարկված շորերը եւ մեքենայի քողարկվածությունը փրկեց մեր կյանքը այս դեպքում։ Եթե մենք քողարկված չլինենք, մեքենան ուներ 3 չքողարկված տեղ, 3 սև ապակի ուներ, 3 սև ապակին էլ դիպուկարը կոտրեց, որտեղ դա կարողանում էր տեսնել, իսկ մնացածը կանաչի հետ ընդհանուր ինքը չէր կարողանում ուղղակի տեսնել։ Մեզ կրակել է Դավիթը վազելուց սև կերտակոշիկներով, հենց այդ շրջանում էլ կրակել է, կամերան շարժելուց էր կրակում, այսինքն նա փնտրում էր կետեր, որը դիտարկելի էր, մեզ չէր կարողանում խփեր, երևի հենց նույն այդ քողարկող շորերի ասիկան, հա, արկայության պայմաններում։ Նաև իհարկե ժամանակներն են փոխվել, այն ժամանակ, որ գրել են պրեսայի վրա չկրակել, ինչ-որ միջազգային օրենքներ են գրվել, ասեմ ձեզ, մեզ շատ դեպքում այդ միջազգային օրենքները սկսել են վնասել, որտեղ մենք ուզում ենք պաշտպանենք այդ միջազգային օրենքները, մեր դիմացը կանգնած է մեկը, որը ոչ մի դեպքում, ոչ մի ձև չի պաշտպանում, ոչ մի միջազգային օրենք, այսինքն այդ ոնց որ մեր ձեռքերը բռնեն, նրա ձեռքերը բաց թողեն, ասենք ձեռնակռվի ժամանակ, բայց այն ժամանակ, որ գրվել է օրենքը պրեսայի համար, այն ժամանակ մարդիկ թուղթուգրիչով գնում էին, ասում էին, կպատմեք, հա, ասենք գերմանացիները ուր են եկել, մենք ուր են ասել, եւ գրում էին։ Պրեսան իրենից այդպիսին որպես վտանգ չէ ներկայացնում։ Այսօր մարտի դաշտում ամենավտանգավորը դա հենց պրեսան է։ Ինչու՞։ Որովհետև հենց պրեսան է ֆիքսում ռազմական հանցագործությունները, հենց պրեսան է ֆիքսում որևէ զինադատարի ռեժիմ կլինի կամ եւ այլ մի որևէ պայմանավորության խախտումները, հենց պրեսան է ֆիքսում ամեն ինչ այնպես, որ բացասական եւ դրական հարցերը չեն կարող խափեն։ Եթե առաջ կարող էին գրիչով խափել, նա ասեր ինքը սուտ է ասում, տես բան չի եղել, այսօր եթե ասում են այդպիսի բան չի եղել, դու արդեն դնում ես տեսա հոլովակ, ասում ես տեսեք, որ այդպես է եղել, այսինքն այսօր շատ դեպքերում, երբ որ տեսնում են պրեսա, հենց առաջին ուզում են հենց այդ վտանգը վերացնել։ Կապչունի որ կողմի մասին խոսում, ու վերացնել, որ չգրանցվի այդ ինչ-որ։ Աշխարհով է դա տեսել, մեզանում չի։ Դե տեսեք, քանի
լրագրող ազովում, այսօր Սիրիայում կլինի, որտեղ կոնֆլիկտների վարյում ինչ են լրագրողներին թիրախավորում, որտեղ լրագրողները ֆիքսում են այն ամենը, ինչ որ իրականում կատարվում է։ Այնտեղ քիմիական զենք են օգտագործել, մեկ լրագրողը ֆիքսում է, որ կա, մյուսը ֆիքսում է, որ դա սուտ է, եւ այլն եւ այլն։ Այդ ով որ այդտեղ ինչ որ հանցագործություն է կատարում, նա էլ առաջինը աշխատում է վերացնի հենց լրագրողին։ Չգնան նկարանում չանեն, նկարանում։ Չէ, պետք է գնալ, պետք է բոլոր անվտանգության կանոնները պաշտպանել։ Ես ուրեմն ներողություն եմ խնդրում, որ մենք չզոհվեցինք, որ լավ առիթներ Ադրբեջանին հայոելու։ Այդքանը կասեմ, այդ ձեր ամբողջ այս հարցադրմանը։ Ներողություն եմ խնդրում, որ մենք չզոհվեցինք, որ այդ ձեր ասած լավ առիթը լիներ քննարկելու եւ ասելու, որ անձեն մարդկանց խփել են։ Ես ուղղակի ներողություն, թե չէ ինչ են ասում, գնացեք այդ ասողներից հարցեք։ Նույնպես եմ կրկնում, լրագրողները երբ որ գնում են դիրքեր, հա, մեկ օրով, մի ժամով, ասենք ինչ-որ դեպքից հետո եւ ամբողջ միջազգային ուշադրությունը այդ կետի վրա է, այդտեղ իհարկե պետք է պաշտպանել այդ ամեն ինչը, բայց եթե մեր նման ապրում ես դիրքերում, մենք 3-4 օր ապրում ես դիրքերում, պետք է դիրքերի կանոններով ապրես։ Եվ երկրորդը, միջազգային օրենքը ես գիտեմ, բայց ես կարծում եմ այսօր մեր սահմանին այնպիսի իրավիճակ է, որ ցանկացած քաղաքացի, որ գնում է այնտեղ օրինական ճանապարհով, պետք է իրավունք ունենա նաև պաշտպանվելու, որտեղ գոյություն, ախր դուք այդ տեղերը, որտեղ մենք գնում ենք, չեք էլ գնում։ Ոչ մեկ չի գնում այդ տեղերը, որ մենք գնում ենք։ Մենք ունենք այդ պայմանավորությունը, գնենք, ունենք այդ փորձը, ունենք այդ հմտությունը, տարիների ընթացքում ենք դա ձեռք բերել։ 3 տարիա ես դիրքեր եմ գնում։ Այդ 3 տարվա ընթացքում բավականին փորձ ձեռք բերել եմ, ինձ բոլոր զորամասի հրամանատարները գիտեն, վստահում են, գիտեմ, որ ես եւ իմ ընկերը եւ մեր խումբը ընդհանրապես գիտի ինչ իրավիճակում ինչպես վարվել։